Ահա եւ ավարտվեցին 2012-ի խորհրդանական ընտրությունները եւ կյանքը շարունակվում է իր բնականոն հունով։ Նախընտրական շրջանում բավականաչափ շահարկված թեմաներից մեկն էլ այն էր, որ Գագիկ Ծառուկյանի լայնածավալ ու խոշորամասշտաբ բարեկորցական գործունեությունը միմիայն ընտրությունների հանգամանքով է պայմանավորված եւ որ մայիսի 6-ից հետո դադարեցվելու են իրականացվող ծրագրերը։ Սակայն եկավ մայիսի 7-ն ու այդ վերոհիշալ պնդումների հեղինակներին չակերտավոր խորը հիասթափություն պատճառեց։ Հիմնադրամը ոչ միայն չի դադարեցնելու գործունեությունը, այլև կրկնակի ֆինանսավորմամբ շարունակելու աշխատել։ Մենք միշտ արել ենք, անելու ենք, ընդդիմությունները դա ոչ մի կապ չի ունեցել։ Տեսնելով, շփվելով հանրության ժողովրդի հետ, որ ավելի պարտավորված եմ ինձ զգում, որ ավելի շատ եմ անել, հանուն մեր երկրի, հանուն մեր ժողովրդի։ Եվ այսօր ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ ինչ որ արել եմ, քիչ եմ արել, սրանից հետո կրկնապատկելու եմ հիմնական բարեգործության բյուջեն, որը դա ասենք տարվեց մշակույթ, կրթություն, սպորտ, գիտություն, բոլոր ասենք թե ինչ որ կարող եմ անել, ես իմ մասնակցությունը ունենալու եմ եւ անել։ Ծառուկյան հիմնադրամը շարունակում է իր տասնամյա բարեգործական գործունեությունը եւ ոչ մի առնչություն չունի ընտրությունների հետ։ Հիմնադրամի նպատակը մեկն է՝ օգնության ձեռք մեկնել այն ոլորտներին, որտեղ կա դրա անհրաժեշտությունը՝ սոցիալական, առողջապահական, կրթական, գիտական, մշակութային, մարզական ու բազմաթիվ այլ ոլորտներում, ինչպես մինչև օրս, այնպես էլ հետ այսու շարունակվելու են մեծածավալ ծրագրեր իրականացվել։ Նախընտրական շրջանում շահարկող թեմաներից մեկն էլ այն էր, որ ընտրություններից հետո Ծառուկյան հիմնադրամի միջոցներով Աբովյան քաղաքում անվճար երթևեկություն իրականացնող ավտոբուսներն անհետանալու են, սակայն մշտական, ով այդ կարիք ունի, նա պետք է օգտվի այդ տրանսպորտից։ Երբ որ ժողովրդի վիճակը լավ կլինի, դա ուրիշ խնդիր է, թող մեն ուսանողները օգտվեն։ Հիմնադրամի բարեգործական գործունեության վեկտորն ուղղված է լինելու նաև դեպի մարզեր, մասնավորապես սահմանամերձ ու հեռավոր շրջաններում խոշորամասշտաբ ծրագրեր են իրականացվելու։ Այս մասին շեշտում է հենց Գագիկ Ծառուկյանը, կառուցվելու են եկեղեցիներ ու մարզադպրոցներ, եւ ոչ միայն։ Ընդդիմությունն ավարտվել է արդեն։ Ավարտելուց հենց անմիջապես երկրորդ օրը Լեննականում արդեն սկսել են մարզադպրոցի շինարարությունը։ Նվեր Լեննականցին, գյումրեցիներին, որը իրոք դա մեր սպորտի դարբնոցն է եւ այսօր եվրոպական ստանդարտներով համապատասխան ամենամեծ մարզադպրոցը կառուցվում է արդեն։ Այն երեխան, որ առաջի օրը կաճախի այդ դպրոց, 10-15 տարի հետո օլիմպիական չեմպիոն կդառնա հենց իմ կառուցած դպրոցից։ Սիսիանում, որը սահմանամերձ գոտի է, սպորտ դպրոց չկա, հանդիպելուց իրոք անհրաժեշտ է, որ այնտեղ նույնպես կառուցվի սպորտ դպրոց, ես արդեն խոսք եմ տվել։ Արդեն սեպտեմբերից Գագիկ Ծառուկյան հիմնադրամը գործունեության որակական ու բովանդակային նոր փուլ է թևակողում։ Գագիկ Ծառուկյանը հիմնադրամի տնօրինության առաջ խնդիր է դրել էլ ավելի կատարելագործել մրցույթների անցկացման, հայտերի քննարկման մեխանիզմները, ապահովելու համար առավելագույն անաչառությունն ու էֆեկտիվությունը։ Բովանդակային փոփոխություններին զուգահեռ փոխվել է նաև հիմնադրամի կառավարման մեխանիզմը։ Քանի որ ես իրավունք ունեմ կառավարման զբաղվելու, դրա համար ասենք թե իմ թիմակից Վահե Օվանիսյանը, որը զբաղվում էր եւ տեսնելով իր կատարած աշխատանքը, ուշադիր հետևողական հիմնականում այդ բարեգործության տնօրեն է ինքն է լինելու, ինքն է ղեկավարելու, բոլորը պետք է զգան, որ դա արդարացի է, բացի թափանցիկ, որ բարեգործությունը կապ չունի կուսակցական պատկանելության հետ։ Դեկուս ընդդիմադիր են, բայց ասենք թե բոլորն էլ իրավունք ունեն բարեգործություն չօգտվելու։ Հիմնական մեր սկզբունքը սա է լինելու եւ ղեկավարելու Վահե Օվանիսյանը։ Բարեգործությամբ երկիր չէ սպահի, սակայն երկրի վիճակն այնպիսին է, որ առանց բարեգործության շատ ոլորտներ ուղղակի կատվածահար կլինեն, ու այս պարագայում ես չեմ կարող ուղղակի ձեռքերս ծալած նստել։ Ուժերի ներածին չափով օգնելու ու աջակցելու եմ իմ հայրենիքին։ Ամեն մարդ իր ապրած կյանքում պետք է ձեռագիր թողնի։ Սա է Գագիկ Ծառուկյանի հավատամքը, ում համար բարեգործությունն ավելի է, քան ուղղակի բարի գործանելը։ Բարեգործությունը Գագիկ Ծառուկյանի համար բարեգործությունը դա հոգու թելադրանք է, կամեցողություն է, ցանկություն է, բարիություն է, լավատեսություն է։ Ոչ մեկ իր կուտակածը հետը չի տանել, այլ նա պետք է կարողանա ճիշտ օգտագործի, որ թողի անոն ձեռագիր հեղինակություն եւ հիշողություն։ Եվ մենք այդ կմուկով շարժում ենք եւ օրինակ ենք ծառայում, որ մյուսներն էլ կարողանան դրանից օգտվել ու հասկանալ ու գիտակցել։ Ամենակարևոր բանը մարդու համար անունը հեղինակությունն է, բարձր է ամեն ինչից, իր անունը հեղինակությունը, ցանկությունը եւ ձեռագիրը։ Ամեն մի գործից են առավել է, մարդը պետք է հարգի, կարողանա պիտանի լինել, ձեռագիր թողնել։ Գագիկ Ծառուկյանը ասվածը գործով է ապացուցում, ցույց տալիս, որ հայրենասիրությունը միայն բարերով չի արտահայտվում, որ սեփական երկրում կայանալուց հետո պետք է ուժերի ներածին չափով նպաստել երկրի կայունացմանն ու զարգացմանը, նեցուկ ու հենարան դառնալ դրա կարիքն ունեցողների համար։ Հարություն Մինասյան, Լրաբեր։